Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, այսօր ուզում եմ խոսել մեր երկրում վարչապետ նշանակված թուրքի ելույթի մասին, որը օրերս ներկայացրեց իր ելույթի տեքստը ազգային ժողովում, որը իր ներկայությամբ, ես գտնում եմ, որ իր ներկայությամբ նա պղծում է մեր ազգային ժողովի շենքը և ամբողջ ազգային ժողովի նիստերի դահլիճը նաև. Սակայն ուզենք թե չուզենք, այս վարչապետ հորջորջվող տականքը, թուրքը խոսեց և փորձենք հասկանալ, թե ինչի մասին էր խոսում այդ թուրքը։ Ես ուզում եմ այսօրվա ուղիղ եթերը վերնագրել հենց թուրքի բարերով, թուրք Նիկոլի, որ ասք իրեն իշխանություն կամ իրեն վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար հորջորջող մի թուրք վիժվածքի խաբերությունների, ստորությունների և ժողովրդին կրկին սին հույսերով կերակրելու մասին։ Ամբողջ խոսքը նրա կառուցված է ստի հիման վրա և հիմա ինքներս ականատես լինենք, ես վստահ եմ, որ շատերդ լսել եք, մի մասըդ էլ զզվել եք դրա ճղճղան ձայնից ու չեք էլ լսել այդ ստորի ձայնը, բայց հիմա փորձենք հասկանալ, թե արդյոք այս թուրքը խոսում է, ինչ է խոսում, ինչ չի խոսում, հատ հասկանանք։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգող նախագահ, մեծարգող փոխնախագահներ, ազգային ժողովի… Լսվում է ձայնը։ Հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ… Դրա ձայնը լսվում է, սիրելի հայրենակիցներ։ Նախ շնորհակալ եմ այս քննարկումը նախաձեռնելու համար, չնայած անկեղծ ասած վստահ չեմ, որ առաջադրված հարցերի լուծման տեսակետից քննարկումը օգտակար է, բայց հանրությանը իրազեկելու տեսակետից և բարձրացված հարցերի պատասխան տալու տեսակետից անշուշտ օգտակար է։ Ես արդեն հասցրել եմ վերջին երկու օրերին տեղի ունեցող գործընթացը, կամ նույնիսկ կարող եմ ասել վերջին 5 օրերի ընթացքում տեղի ունեցող գործընթացը վերնագրել, ասք այն մասին, թե ինչպես իրեն ընդդիմություն հորջորջող որոշակի շրջանակներ ամեն ինչ անում են, որպեսզի ադրբեջանական զորքը հանկարծ չլքի Հայաստանի Հանրապետության տարածքը և… Հիմա խոսենք ասք այն մասին, թե ինչպես իրեն Հայաստանի Հանրապետության վարչապետի ԺՊ հորջորջող թուրք վիժվածքը ստերը համարձակություն ունի ստեր փչելու իմ երկրի ազգային ժողովի բարձր ամբիոնից։ Եվ այս թուրքը ասում է, որ ընդդիմությունը ամեն ինչ անում է, որպեսզի ադրբեջանական զորքը մնա Հայաստանի Հանրապետության տարածքում։ Վիշվածք, սիրելիներս, ես ներողություն եմ խնդրում ոչ եթերային բարի համար, բայց այլ կերպ այս թուրք ստահակին չեմ կարող կոչել։ Դու ինչի համար ես, ինչի համար է քո ազգային անվտանգության ծառայությունը, ինչի համար է քո պաշտպանության նախարարությունը, ինչի համար է քո արտաքին գործոց նախարարությունը, եթե ընդդիմությունն է ամեն ինչ անում, որ թուրքը, ադրբեջանցի զինվորը մնա մեր սահմանում, ապա այդ դեպքում դու ում շունն ես։ Թե դու եկել ես միայն պարգևավճարներ ստանաս, գրպես, տանես այդ ցախավել էրատոյի մազերը, ֆենես, մի 39 000 դոլարի ֆենեք մազերը անընդհատ, ֆենեք, կարող է ցախավելից վերածվի սովորական ավելի։ Հարց եմ տալիս, սիրելի հայրենակիցներ, այս թուրք ԺՊ-ն ասում է, որ ընդդիմությունը ամեն ինչ անում է, որ ադրբեջանական զորքը չլքի Հայաստանի Հանրապետության տարածքը, հարց եմ տալիս ձեզ յուրաքանչյուրիդ, ընդդիմությունը արդյոք ունի լծակներ նման գործողություններ անելու։ Եվ մեր սահմանների անվտանգության թիվ մեկ պատասխանատուն ու երաշխավորը ով է, ով է ստանում աշխատավարձ, գործուղումների, գումարներ, տարբեր մշտական հանձնաժողովներում նախագահություններ, անդամներ ունեն, ինչի համար են։ Դե եկեք թող ընդդիմությունը ղեկավարի երկիրը։ Որտեղ եք, ինչի համար եք դուք, երբ որ մեր գյուղացին
ինքը անօգնական կանգնած է թշնամու բարձրաստիճան զինվորականի հետ, դեմարկացիա կամ դելիմիտացիա է անում։ Դու ում շունն ես։ Քո ՊՆ աշխատող տականքը ադնակլասնիկներում տարբեր ամբարո աղջիկների հետ գրվել նամակագրական կապեր փոխանցելու համար է, փոխադարձ նամակագրական կապեր ուղարկելու համար է, թե մեր սահմանների պաշտպանությամբ զբաղվելու։ Ինչի համար եք դուք, որ ընդդիմությունն է ամեն ինչ անում, դուք կանգնի, մի է կանգնի ասի ընդդիմությունը, ասա ընդդիմության հետևյալ գործիչը արեց այնպես, անունը տուր, որ ադրբեջանական զորքը չհեռանա Հայաստանի Հանրապետության սահմանից, եւ այդ ընդդիմադիր գործչին կամ գործիչներին, ովքեր նման վիշվածքին վայել գործունեություն են ծավալել, որը միայն դու կարող ես անել, կկանչենք պատասխանատվության, կկանչես պատասխանատվության, ունես օրինապահ մարմիններ, ովքեր առաջնագծում մարմնական վիրավորում առաջին կարգի հաշմանդամություն ստացած դիահերձարանում վերակենդանացած երեխուն կարող եք ոռնացնել ձայն, որ այդ երեխեն ցավին չդիմանա։ Բա ուր, ինչի համար է, դե եթե ընդդիմության գործիչները այնպես են արել, ընդդիմությունով մենք այնպես ենք արել, որ ադրբեջանական զորքը մնա Հայաստանի Հանրապետության սահմանում, բայց այս դեպքում դու ինչի համար ես օրինապահ մարմիններ ունես, ունես ՊՆ, ունես ԱԳՆ, ինչի համար են դրանք, ինչի՞ չեն իրենց լիազորությունները իրականացնում։ Դու հիմա ընդդիմադիր գործիչ չես աշխատում, մոռացել ես երևի։ Այո, դու ընդդիմադիր գործիչ երբեք չես եղել, թուրքի վիժվածք Նիկոլ Վովայևիչ, չես եղել երբեք։ Դու ընդամենը եկել ես ճառերդ կարդացել ես, որպեսզի տերերիդ գողացնես։ Իսկ հիմա ունենալով ողջ լիազորությունը, բոլոր նծակները, բոլոր հնարավորությունները 3 տարի ղեկավարելու մեր երկիրը, որ ասում էիր թալանել են սահման, տես, ասում ես սահմանում ընդդիմությունը այնպես է արել, որ ադրբեջանական զորքը չհեռանա, դե դու պատժիր, դու իշխանություն ես, դու ես պատասխանատուն, այնպես արա, որ ընդդիմությունը չկարողանա գործել, թեև ընդդիմությունը այդտեղ ոչինչ չի արել, դու ընդամենը մի վիժվածք ես եւ եկել ես այդտեղ ստեր ես ասում, որպեսզի մեր ընչազուրկ եւ իրենց առօրյա հոգսերի տակ կքած հասարակությունը ասի, լավ ենա վարչապետը խոսած, լավ դե լսեցինք դրա ճղճղոցը, հա ասում այն ընդդիմությունն է արել, այն ընդդիմությունն է արել, որ ասում էիք օկուպացիոն օրերին, որ դու ստորագրել էիր քո կապիտուլացիան, խուժանին վայել կապիտուլացիան, ոչ հային վայել, մտել էիր բունկերում ստորագրել էիր, ասում էին Արայիկին մորթել են Արցախի նախագահին, մտել էին մարդիկ Facebook-ով տարածում էին, որ ընդդիմությունը Արայիկին մորթել է, Նիկոլը վախից ստորագրել այդ, բայց Արայիկը մորթված չի, ես պատասխանատվության եմ կանչում այդ ղժժաններին, այդ քո fake-երին, կամ էլ դու էիր դիմակ դրել ղժշում այդ կնիկներին, պամադեն քսեն ստել էիր, պատասխանատվության եմ կանչում Արայիկին մորթողներին, թող լգան պատասխան տան, այդ որտեղից էր իրենց ինֆորմացիան, որ Արայիկին մորթել էին, կամ այդ ինչ սոսինձով Արայիկին սոսինձեցին, որ վերհառնեց մորթած տեղից, ես ինչ ստեր եք տարածում, թե նորից պիտի վերարտադրվեք սորոսականներով և Ադրբեջանի ու Թուրքիայի շահերը ներկայացնեք օմեգաներով, Լիլիթ Մակունցներով, Լենա Նազարյաններով, Աննա Հակոբյաններով, Սամվել Բաբայաններով եւ մյուսներով, պիտի վերարտադրվեք դրա համար, ես այդպեսի ստորություններ անում, ասում եմ ընդդիմությունը ամեն ինչ անում է, անուններ տուր, դու երկրի ղեկավար ես, դու պատասխանատու այր ես, քեզ ոչ միայն ձեր գեղի կլուբում են լսում, այլ լսում է ողջ հանրությունը, միջազգային հանրությունը նաև մեր թշնամին ու ծիծաղում է մեր վրա, որ իմ երկրի ղեկավարը կանգնում է ու իմ երկրի բարձրագույն ամբիոնից սուտ է խոսում, խափում է սեփական ժողովրդին, ի՞նչ է թե կատարի թշնամի երկրի ցանկությունը, ստահակ, հիմա շարունակությունը սրա, ցեմ դրա մասին մանրամասն խոսել, առիթ ունեցել եմ ասելու, այսինքն բոլորս գիտենք այն ինչ տեղի ունեցել մայիսի 12-ին, եւ ես նախորդ նիստին, որը կարծեմ մայիսի 13-ին կամ 14-ին է տեղի ունեցել, այդ
պահից մեր գնահատականներին եւ գործողություններին անդրադարձել։ Եվ հիմա ուզում եմ ասել, թե այդ գործողությունները ինչ արդյունքներ են տվել։ Նախ ես հիշեցնեմ, իմ գնահատականը շարունակում է մնալ այն, որ Ադրբեջանի գործողությունների նպատակը սահմանային ռազմական բախում հրահրելն էր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի Սյունիքի մարզի ամենանեղ հատվածում, որը մոտավորապես 26 կիլոմետր է, և շղթայական ռեակցիայով ժամերի ընթացքում այդ ռազմական գործողությունները տեղափոխել Հայաստանի Հանրապետության տարածքի խորք, չնայած այս դեպքում խորք ասածը հարաբերական է, որովհետև այդ հատվածում 26 կիլոմետր է լայնությունը։ Եվ իհարկե հետագայում կարող էին լինել այլ իրադարձություններ, բայց կարող էր տեղի ունենալ փաստ, որը շտկելը իր մեջ բարդություններ կներառեր։ Իրադրությունը գնահատելով մենք որոշել ենք գնալ իրադրությունը հսկողությունից բաց չթողնելու և դիվանագիտական եղանակներով հարցը կարգավորելու ճանապարհ։ Եվ մեր գործադրած դիվանագիտական ջանքերի արդյունքում, ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա այն դեպքն է, որ ես միանշանակ և աներկբա կարող եմ կառավարության գործողությունները գնահատել թիմային, համակարգված և արդյունավետ, որովհետև միջազգային հանրության շրջանում ըստ էության իրավիճակի վերաբերյալ կա կոնսենսուս, համաձայնություն, որով արձանագրվում է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների ապօրինությունը և Հայաստանի ինքնիշխան տարածքը նրանց լքելու անհրաժեշտությունը։ Եվ եթե տեղյակ չեմ, ասեմ, որ ռոպեներ առաջ Սիրելի հայրենակիցներ, հիմա տեսնենք, որ ինքը ասում է խոսելու եմ արդյունքներից, արդյունքի մասին չի խոսում։ Նախ, որպես փոքրիկ ռեպլիկ, օգտվեմ առիթից եւ ասեմ, որ Նիկոլ Վովայևիչ, դու պետք է արդեն հասարակությանը ներկայանալիս կրծկալ հագնես կանացի, եթե չունես, կարող ենք Ադրբեջանի կամ Թուրքիայի դրոշով նվիրել, որպիսի հագնվես, որովհետև խայտառակություն է այն տեսքը, որին որ դու ձեռք հասել ես այս 3 տարի լափելու արդյունքում, կոստյումը, պիջակը հա ուզում է կոճկի, բայց չի գալիս այնքան նեղե վրան։ Եվ հիմա անցնենք բուն գործից խոսենք, ասում է խոսելու եմ արդյունքներից, խոսում է արդյունքներից, արդյունքի մասին ոչինչ չկա, ընդհանրապես ասում է, որ Ադրբեջանը, մենք արձանագրում ենք, որ Ադրբեջանը ապօրինի գործողություններ է արել, իսկ ապօրինի մտել է մեր Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք, ինչ պիտի անենք, ինչ պիտի անի մեր պաշտպանական բանակը, այն պահին, երբ թշնամին մտել է մեր ինքնիշխան տարածք։ Ես ինքս զինվորական չեմ, բայց հասկանում եմ, երբ որ դու հատում ես այլ երկրի պետական սահմանը, առավելի եւս վիճելի, եթե վիճելի տարածքի եւ թշնամի պետության սահմանն ես հատում, ուրեմն քեզ պետք է գերեվարեն։ Չէ՞ որ նաև խաղաղ պայմաններում տարիների վեր մենք ականատես ենք եղել, որ մարդը մոլորված էլ անցել է սահմանը, անմիջապես գերու կարգավիճակ է ստացել։ Ինչու չեն գերեվարվել այդ մարդիկ, ովքեր մոլորյալներ էին, մի ամտաբար մոլորվել էին ու մտել էին մեր տարածք։ Ինչի չեն գերեվարվել։ Ո՞վ է սրա պատասխանատուն։ ԺՊ աշխատող թուրքը, ԺՊ աշխատող ՊՆ նախարարը, արտգործնախարարը ինչ դիվանագիտական հնարքներ է գործադրել, որ այսօր ունենք այս իրավիճակը, որում մենք ապրում ենք այս քաոսային իրավիճակում։ Ինչի մասին են բանակցել Ռուբեն Ռուբինյանները և մյուս բոլոր պատկան մարմինները, քայլարաստները, ինչի մասին են բանակցել։ Բանակցել են միայն պարգևավճար գրպանելու, պատերազմի թեժորերին Արցախի փոխարեն Գորիսի բարձրակարգ հյուրանոցներում, ռեստորաններում անցկացնելու նկարներ, ֆոտոսեսիաներ իրականացնելու համար մեր պետական բյուջեից օրապահիկի գումար գրպանելու համար։ Ինչ են արել, ինչ արդյունքի մասին մենք կարող ենք խոսել, մենք այսօր ունենք արդյունք, առանց որ մեր հայրենիքի գերակշիռ մասը թուրքի, թուրք զինվորի
վերահսկողության տակ է։ Մենք այսօր ունենք մի իրավիճակ, որտեղ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզում, Կապան քաղաքի օդանավակայանում, օդանավակայանի հարակից տարածքում, ընդամենը 30 մետր հատվածում բարձրության վրա տեղադրված է Ադրբեջանի դրոշը, և երբ որ փորձում ես մի քիչ երկար նկարել, ապա ադրբեջանցի դիպուկահարը ավտոմատը ձեռքին կանգնում է իր դրոշի տակ և զգուշացնում. Տես, ասում, ավտոմատը իմ ձեռքին է, այստեղ ես եմ տերը, Նիկոլը տվել է, Նոլդու Փաշինյան են կարել, հայ ադրբեջանի ազգային հերոս Նիկոլ Փաշինյանը Կապանի օդանավակայանի հարակից տարածքում կանգնեցրել է դեկտեմբեր ամսից ադրբեջանի դրոշը։ Եվ այսօր այդ վիշվածքը դեռ մեզ մոտ աշխատում է վարչապետի ժպը, և դեռ գնում է իր պիղծ ներկայության, պղծում է իմ երկրի ազգային ժողովի ամբյոնը, ու մենք ես ամեն ինչի հետ համակերպվում ենք, ու դեռ պատրաստվում ենք սրա կազմակերպած ընտրություններին մասնակցել, լավ, մասնակցում ենք, բայց ամենասարսափելին, որ կարելի է զվիժվածքին ընտրել, նույնիսկ մտքի մի հեռավոր ծարկում, ինչ որ մեկը մտածում է, որ կարելի է սրան ընտրել, ես ուզում եմ հարց տալ սիրելիներս, ընտրել հանուն ինչի, կարող ենք հասկանալ հանուն ինչի ենք ընտրում։ Ասեց, որ գալիս է, որպիսի նախկինները, որ թալանել են, թալանը վերադարձնի։ Ես ուզում եմ տեսնել այդ վերադարձրած թալանը, որտեղ է թաքնված։ Վերադարձրած թալանի տեղը, եթե գիտեք, ասեք, բոլորս միասին գնանք տեսնենք։ Բացի այն, որ 1-2-ի թալանի մի չնչին մասը տվվեց Աննայի հիմնադրամի։ Ես ուզում եմ տեսնել, քանի թալանչու թաթիկ է կտրել, որ ճղճղում էր, թաթիկները կտրելու եմ, քանի թալանչու թաթիկ կտրեց, ասում էր, ծեփելու եմ պատերին, փռելու եմ ասֆալտներին, քանի հոգու ծեփեց ասֆալտին, ասֆալտին ծեփեց միայն առաջնագծում կանգնած, հերոսացած, առողջությունը կորցրած, հաշմանդամություն ունեցող վիրահատության ցավերը դեռ իր որովայնում կրող մեր հերոս լեգենդար տղաներին, սպորտսմենների, այսինքն հայրենիքով մտահոգ, հայրենիքի խնդրով մտահոգ մեր հայրենակիցներին, ում փռեց ասֆալտի, ում ծեփեց պատերին, օրեկան մենակ մեր վրա է գործեր, քրեական գործեր հարուցում, և մեր իրավունքները ոտնահարելով է զբաղված։ Էսա, մենք կարող ենք ընտրել սրա, մենք կարող ենք ընտրել մեր գիտությունը վերացնողին, ասում է ազգային գիտությունների ակադեմիան, գիտությունները պետք է փակենք և կցենք տարբեր բուհերի։ Կրթական համակարգից հայոց պատմությունը, հայ գրականությունը հանում ենք, մտցնում ենք գրականություն և պատմություն։ Քարոզում ենք ազգային ժողովի բարձրադիր ամբյոնից, որ թուրքի հետ պետք է լինել բարեկամ, թուրքին պետք է սիրել, պետք է ներել, թուրքի հետ պետք է բարիդրացիական բաց ճանապարհներ ունենալ և նորմալ փոխադարձ սիրո հանդուրժողականության թավշե մթնոլորտում ապրել։ Որովհետև թավշե մթնոլորտում ենց Լևոնի տարիներին, երբ որ սովը, ցուրտը, համատարած բարոյազուրկ վիճակ էր տիրում երկրում, հենց իրենց մամաները Թուրքիայում աշխատում էին, ու նրանցից շատերի մերերը արդեն հղիացած եկել են, ու այդ իմ քայլարաստների, իրենց քայլարաստների շատերը հենց այդ Թուրքիայից եկած հետո ծնված սերունդն են, որոնց հայրերը վստահ են թուրքեր են։ Ու այսօր դրանք իմ երկրի ճակատագիրն են որոշում, ու դեռ թույլ ենք տալիս, որ որոշեն։ Այսօր տարբեր բանտերի ճաղերի հետևից փոխանակ իրենք ներում հայցեին, իրենց ծնողների հետ միասին, որ իրենց ծնողները պիտքի ամաչեն, որ նման թուրք են մեծացրել մեր երկրում, մի գուցե ծպտյալ են մեծացրել, չգիտեմ, հանուն ինչի, ինչի են դրտված գնացել, որ այսքան վիշվածքներ են աճել մեր մեջ, ու այսօր իմ հայրենիքը ծախում են, մաս ես մա կտրում ծախում են, տալիս են թուրքին։ Որ հարցին անդրադառնանք, ցեղասպանության թանգարանին անդրադառնանք, դավաճանները լիքն են, մատենադարանին անդրադառնանք, դավաճանները լիքն են, մատենադարանի թեմայով օրերս կխոսեմ և կպարզաբանենք, թե ինչ է կատարվում նաև մատենադարանում, ցեղասպանության թանգարանում, գիտությունների ազգային ակադեմիայում, ազգային ժողովը տեսնում ենք, որ լիովին միլի մեջ լիս է, կառավարությունը թուրքական կառավարություն է, պաշտպանությունը զինվորը կանգնած, 18-ամյա զինվորը կանգնած, թուրք լավ պատրաստվածություն ունեցող, մարզական հիանալի վիճակում գտնվող պատրաստված ես թուրքերը
գալիս են մեր տղաների վրա ու առաջնագծում կանգնած մեր տղաներից սրանք հավաքում են, վերցնում են զենքը։ Ու այս վիշվածքը դեռ պատրաստվում է մասնակցելու ընտրություններին։ Անամոթաբար դեռ վայրահաչում է ու դեռ ասում է, որ ադրբեջանցիների հետ ընդդիմությունն է համագործակցում։ Բա որ այդքան համարձակ վիշվածք ես, բա բունկերից ինչ էիր ստորագրում, ինչ էիր բունկեր մտել նոր ստորագրում, համարձակ ես, ասում է իր ամեն ինչը գալու եմ, ժողովուրդ ջան, սիրո, Թավշ է մթնոլորտում, դուք 3 միլիոնդ վարչապետ եք, ես ձեր ծառան, հեծանիվով եմ գնալու, հեծանիվով եմ գալու, նախկինները թալանել են, ես են արել։ Ինչի՞ չէ իր գալիս հրապարակում կանգնեիր, ասեիր, ժողովուրդ ջան, գիտեք, ես ստիպված եմ ստորագրել և շուշին տալ, որպիսի փրկեմ այսքան զինվորի կյանք, այսքան զինվորին մորթեցի, այսքան զինվորին անհետ կորցրեցի, այսքան զինվորին ու քաղաքացիական անձին գերի հանձնեցի Թուրքին, որ տանջեն վարկյան առ վարկյան, տանջեն, խոշ տանգեն, թե ինչ այլանդակությունների միջով անցնեն մեր հայրենակիցները քո աներեսության թուրք լինելու պատճառով, թրքապատակ ու թրքասեր թրքաբարո լինելու պատճառով, ու դու դեռ կանգնում խոսում ես, որ ընդդիմությունը խոսում է և համագործակցում է Ադրբեջանի հետ, վիշվածք, բա որ ընդդիմություն, բա դու ինչ ես անում, ինչ ես անում։ Մեր բոլոր պատմամշակութային կոթողները, Տիգրանակերտ, Ակնա, օրերս նաև Շուշի է այցելելու միջազգային մի դիվանագիտական խումբ, որը փորձելու է տեսնել, թե ինչպես ադրբեջանական ֆեյք, էլի հորինվածը, Նիկոլի նման էլ իր ադրբեջանական պետությունն է, ադրբեջանական պատմամշակութային կոթողները, օկուպանտ հայերը, բան են արել, վնասել են, ու գալու են իրենք դա արձանագրեն։ Բա ուր եք, ինչի չեք խոսում, մտեք կարդացեք ինչ են գրում ադրբեջանական մամուլը, ռուսական չէ, ամբողջ միջազգային մամուլը, հենց ձեր սիրած արևմտյան մամուլը, մտեք կարդացեք, հենց այդ արևմտյան լավ փորձագիտական խումբը գալու է և գնալու է ընտեղ անցկացնելու փորձաքննություն, թե մենք իբրև օկուպատ ինչ ենք արել, երբ Թուրքիան և Ադրբեջանը այդքան մեր մագաղաթների, մեր, չգիտեմ, ինչ ասեմ, մեր ամեն ինչից էլ երիտասարդ են, նույնիսկ ասում են կոկակոլայից են երիտասարդ, ու դրանք այդ վիժվածքները այսօր հանձնաժողովներ են բերում, որպիսի հակառակը ապացուցեն, բա ինչի չեք խոսում, բա դուք ինչի չեք ցույց տալիս, որ գնում են մեր գերեզմաններն են պղծում, ինչի չեք ցույց տալիս, որ մեր եկեղեցիներն են քանդում, եկեղեցիների գլխին գմբետներ են դնում, ինչու մի միջազգային արև մտամետ փորձագիտական հանձնախումբ էլ դուք չեք Սորոսից ուզում, որ գա, բա այդ իրավունքների ոտնահարում, չի, այդ Սորոսը ինչի չի դրամաշնորային մի ծրագիր ասում, գրեք, գնաք դրամաշնորը ստանաք, գաք վայրահաչեք, ինչի չեք անում, թե ձեր երազանքը կատարվում է, սա ինչի մասին եք դուք խոսում, ու մենք թույլ ենք տալիս, որ ես սրանք ես ամբարո թուրքերը դեռ մեր երկրում, թեկուս ժպեի կարգավիճակում պաշտոնավար են, այն պարագայում, որ ոտքից գլուխ ստախոս է, ես չեմ մոռացել անցյալ նախանցյալ տարի, երբ որ դեկտեմբերին ընտանիքով փախել էր, պետական պահպանության, երկկողմանի պետական պահպանության ձորափի 74 հասցեի շենք ամառանոցից առանձնատնից փախել էր, եթե նա կարող է ազգային անվտանգության, ոստիկանության, պետական պահպանության ծառայություն իրականացնող մարդկանցից փախնել, միգուցե հենց փախել էր, այդ օրը գնացել էր կոորդինատներն էր տվել Թուրքին, ես կասկած ունեմ, և դեռ մինչև հիմա գլխավոր դատախազությունից պատասխանը չեմ ստացել, արդեն երկրորդ տարին է լրանում, ասել եմ, ինչի՞ չեք պահպանել այդ մարդուն, այդ մարդը տիրապետում է իմ երկրի անվտանգության առաջնային գաղտնիությանը, նա հասանելիություն ունի այդ գաղտնիությանը, և եթե նա առանց թիկնազորի, առանց պետական պահպանության փախնում է,
բացահայտ փախնում է, ասում է, որ փախել եմ եւ մտել եմ ուղիղ եթեր։ Այսինքն բոլորին լոխի տեղ է դրել, եւ ազգային անվտանգությանը, եւ ոստիկանությանը, եւ պետական պահպանություն իրականացնողներին լոխի տեղ է դրել։ Ասելա, այդ երկկողմանի պահպանող տարածքի ես կարամ այսպես փախնեմ, կամ ձեր հետ համագործակցելով է փախել, կամ այս շուտ տեղ է դրել բոլորիդ ու փախել։ Հետո գնացելա Թուրքին, տվելա բոլոր տվյալները, ու այսպես խելոք մենք նստել ենք։ Երկրորդ տարին է տվել եմ դատախազություն, գլխավոր դատախազություն, ասել եմ, ինչն է խնդիրը, որ այդ մարդը փախել է։ Միգուցե հոգեկան շեղվածություն ունի, միգուցե լավ չի պահպանվում տարածքը, ես անհանգստացած եմ, եթե նա կարող է փախնել, ուրեմն թուրքը կարող է մտնել, ինչու չի համապատասխանաբար պահպանվում, չէ՞ որ պահպանություն իրականացնողները լավ վճարվում են, ու դեռ պատասխան չկա, ես ինչ քաոսային իրավիճակում եք մեզ պահում։ Սա մեր հայրենիքն է, գիտեք, մենք հայ ենք, մենք ծպտյալ թուրքեր չենք, ու մենք հայրենիք չունենք զիջելու, այն ինչը որ ծախել եք վերադարձնելու ենք, սա ասում եմ, որ այդ Մերի բանն էլ, Ալիևն էլ, այդ չայն ու մուղամը խմելուց շատ չուրախանան, թող հիշեն, լավ թող սարքեն, ամեն ինչ թող լավ վերանորոգեն, որտեղ մենք հետ ենք բերելու, հակառակ, որովհետև կարծես չար հեքիաթում հիմա ապրելիս լինենք, իսկ միշտ հաղթում է բարին, արդարը, արդարությունը, իսկ քանի որ մեր հայրենիքը այս պահին օկուպացված է ազերիների կողմից, Նիկոլի Կիրթու կառուցողական, մենք դա հետ ենք բերելու։ Սա ի գիտություն Նիկոլիի, գիտություն Աննայի, գիտություն Ալիևի եւ այլ Էրդողանների, ու սա գնացել է ազգային ժողովի շենքից, կանգնել բան ամբիոնից, ստեր է խոսում, ասում է արդյունքների մասին խոսենք, արդյունքների մասին խոսենք, համաձայն եմ։ 2020 թվականին են չեն մոռացել Տավուշի պատերազմը, երբ որ դու պայմանավորվել էիր, որ պիտի հանձնեիր վերին և ներքին ոսկեպարը, Բարխուդարլուն, Սոֆուլուն և Այրուն Բաղանիսը, բայց ում շնորիվ չհանձնեցիր, վախենում ես հնչեցնես, ում շնորիվ չհանձնեցիր, կարո՞ղ է քո շնորքներ, այդ դասալիկ, կարո՞ղ է Արարատ Միրզոյանի շնորքներ, կամ Լենա Նազարյանի, կամ այդ թրքասեր են Սուրեն Գրիգորյան, թե Գևորքյան, չգիտեմ, եւ էլի մի քանի ունես, Մարիա Կարապետյանները, որ Թուրքի սիրում են, Լուսինե Բադալյանները, որ Թուրքին խոնարհվում են, ձեր շնորհքներ, հա, չհանձնեցինք, որովհետեւ ունեինք հերոսներ, հայրենասերներ, ովքեր պահեցին եւ ասեցին, որ ոչ, սա մեր հայրենիքի տարածքն է եւ մենք պահում ենք։ Իսկ հիմա ինչ ունենք արդյունքում, ունենք 500 կիլոմետր բաց սահման, եւ ունենք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք մտած ադրբեջանցիներ, ադրբեջանցի զինվորներ, ովքեր դեռ գերու կարգավիճակ չունեն, մեր կողմից չեն գերեվարվում, ընդդիմությունն է գնալու գերեվարի, ընդդիմությունը ունի այդ հնարավորությունն ու լծակը, Նիկոլ, եթե տալիս ես մեզ այդ հնարավորությունը, որ մենք կարող ենք, ուրեմն մենք գնանք գերեվարենք այդ ադրբեջանցիներին, բերենք, մենք կգերեվարենք, դու չկասկածես, կբերենք ու մեր գերիների հետ կփոխենք այդ քո սիրելի թուրքերին, վիժվածք։ Սիրելի հայրենակիցներ, ես նորից կոչ եմ անում մեր երկրում գործող բոլոր լրատվամիջոցներին և բոլորիս, որ սրան ուղղակի չմեկնաբանենք, չկոմենթենք, սակայն եկել ենք, հասել ենք մի իրավիճակի, որ անընդհատ ուզիչ-ուզիչ ամպոչ գդալի նման, թեկուզ ժպ-ը, բայց մեջ են գնում, ղժում է, իր ոչ եթերային կերպարով բոլորիս բարոյահոգեբանական հոգեկան աշխարի վրա է աշխատում, կարծես դրան դիտավորյալ պատրաստել են այդ տարիների ընթացքում, որ բոլորիս պարհի նյարդային լարված իրավիճակում, որ չգիտենք հաջորդ պահին մեր դուրը ծեծեց, թուրքն է ծեծելու, թե ով է ծեծելու, միշտեր երկրի ներսում ինքը չի կարողանում, ոչ երկրի ներսում միատ բարոյահոգեբանական ես մթնոլորտը կարգավորի, դե դիվանագիտական միջազգային ատյաններում էլ տեսնում ենք ինչ խեղկատակություն ու խայտառակություն է, ու այս պարագայում իրան նման Ստյոպա Սաֆարյաններ, Արման Բաբաջանյաններ, Էդմոն Մարուկյաններ, էլ ինչ կան դրանցից, ծորոսի ծռեր, մի խումբ այսպես հավաքել, ասում է, բանը, մասնակցում եմ ընտրության, դուք ով եք, որ մասնակցեք իմ երկրում ընտրության, ծորոսից գրանտակերը, ով է, որ մասնակցի իմ երկրում ընտրության,
Սորոսի գրանտներից ստացած մի լումա անգամ ստացած որևէ մեկը իրավունք չունի իմ երկրի օրենսդիր կամ գործադիր մարմնում որոշում կայացնող լինի։ Դուք գնացեք Սորոսի մոտ աշխատեք։ Ու անամոթաբար անընդհատ տեղադրում են նկարներ։ Սա Արման Բաբաջանյանն է, նա չգիտեմ ինչ անի, ինչիշքն է, նան ինչն է։ Ինչ եք անում։ Այսօր մեր երկրում գոյություն ունի պայքար հայի լինելիության և թուրքին հաղթելու։ Թուրքը այս պարագայում Նիկոլն է, և ունենք ընդամենը մեկ հայ, որը պետք է կարողանա հաղթել, որպեսզի մենք կարողանանք ապրել մեր երկրում։ Ապրել արժանապատվորեն, ոչ թե ոտնահարված արժանապատվությամբ։ Թուրքն ով է, որ իմ արժանապատվությունը իմ երկրի ոտնահարի։ Ձեր սիրելի թուրքը ում շունն է, որ այսօր կարողանա Շուշիում Մուղամի փառատոն անի, ինչա թե աննա նրավիրել է, հա, նանակին վայել իրեն ձայնով, մենք հյուրասեր ազգ ենք, մենք կհրավիրենք և թե կհյուրասիրենք ու Մուղամ կմիացնենք։ Տեսար Ալիևը Մուղամ չայով խմեց կենացըդ ու Մուղամն էլ միացրեց վիշվացքների ընտանիք։ Շուշին տվել եք թուրքի ձեռքը, եկել եք վեր եք ընկել հանգիստ։ Ես զարմանում եմ, դուք ոնց եք այդ լափը լափում, ոնց եք է մարդկանց մեջ դուրս գալիս, անամոթներ։ Ձեր կողքի քայլարաստները ոնց են շնչում, ոնց են ստորագրում այդ աշխատավարձն ու պարգևավճարը ստանում, դուք այդքան անբարո եք, այդքան վիշվածք ու ստոր եք, ոնց կարելի է այդքան թրքաբարո լինել, հայրենիքը ծախել եք ու դեռ այդքան ձեր բարոյականությունը ներում է, որ դուք դեռ գնում եք ասում եք աշխատանքի ենք, ժպը ենք, չգիտեմ նոր ենք նշանակվում, լուրջ եք ասում, իմ երկրում Շուշին ծախել եք, Տիգրանակերտ չունենք, ակնա չունենք, դադիվանքում թուրքերն են, մեր բոլոր գյուղերում, Հադրութի մասին էլ չեմ խոսում, ու ես քանից հետո դուք կարողանում եք, իրավունք եք ձեզ վերապահում, վայրահաչել ու ընդդիմությանը մի հարցում մեղադրել, ընդդիմությանը, որ 44 օր ոստիկանություններում էիք պահում, չէիք թողնում իրականությունը ասենք, մինչդեռ մենք իրականությունը պարտավոր էինք ասել, որպեսզի մեր հայրենակիցները իմանային, ու ոչ թե միամիտ բունկերից ասեիր, գիտես Շուշին ծախեցի արդեն, այլ մենք բոլորս գնայինք ու Շուշին պաշտպանեինք։ Ու այսքանից հետո դուք այդքան անամոթ լկտիություն ունեք խոսելու, որ դե գիտես Նիկոլին Սյունիքում լավ են ողջունել ունել, չգիտեմ ինչ են արել, բայց ամեն յուրաքանչյուր մարզում էլ եզա կտեսնես կարոզ արշավի ժամանակ, բոլոր մարզերում ստանալու ես քեզ արժանի ողջույնը, և համացանցային քո սիրելի տիրույթում, և ֆեյքերի տիրույթում, հենց քո ֆեյքերը մտնելու են աշխատեն քո դեմ, բացի այն ֆեյքերից, որոնց դու ես կառավարում, մի քանիսը կան, որ դու անձամբ ես կառավարում, դե բնականաբար դու քեզ այդ ողջույնները չես ուղարկի։ Սա է քո իրավիճակը, դու փոխանակ րոպե առաջ հեռանաս, ասես, որ ես հեռանում եմ, փորձես մի փոքր զրոյական, այս ենց, զրոյական, այս ենց, չեղացդ արժանապատվություն, ինքնասիրություն, մի քիչ էլ մտածես այդ կարողա լամուկներդ վաղը մյուս օրը մի երկու հատ ցնկնեն միտեղ, այդ սերունդները ո՞նց են քայլելու, որ աշխարի որ ծայրում են լինել, Սողոմոն Թեհլերյան է լինելու, չիմանաս թե այդպես հենց ընենց անցնելու է, փողով չես կարող ծախվել, ու լավ հիշեք, ձեր ընտանիքով հանդերձ այդ ձեր թրքաբարո պատգամավորներով, նախարարիկներով և մյուսներով, լավ հիշեք, որ մեռակ 4 փեդ եք տանելու, ոչինչ ավել չեք տանելու, բայց Դավաճանի անունը ձեր վրա է լինելու, ձեր սերունդների վրա, անիծյալ եք դուք նզովյալ եք, որովհետև իմ հայրենիքն եք ծախել, մեր հայրենիքն եք ծախել, այն հայրենիքը, որի համար մենք զոհել ենք մեր հերոս լեգենդներին, ովքեր իրենց կյանքը դրել են, որպիսի մենք ապրենք Շուշիում, ոչ թե թուրքը Մուղամ հնչեցնի, վիշվածքներ, ինչ եք պատասխան տալու Մոնթեին, թուրք, ձեռքիդ վրա գնացել սրտիկ է իր սարքել, մարլյայով այսպես սարքել է իր, Մոնթեի է իր ուզում խաղալ, դե գնա համարձակություն ունեցի Մոնթեի գերեզմանի մոտ կանգնի, ինչ պատասխան ես տալու, գիշերը որ դու քնում ես քո ականջներում, չի հնչում Մոնթեի Մովսեսի ձայնը, Վիտյա Այվազյանի ձայնը, մեր մյուս հերոսների ձայները,
Նրանք քո երազներում չեն գալիս, դու չես ծնորվել։ Նրանք իրենց կյանքը դրեցին, որ այսօր դա դիվանքում մենք մեր երեխաների հետ գնայինք։ Տիգրանակերտում։ Հադրութում մեր հայրենակիցները պետք է ապրեին, վիշվածք, դու ում շունն ես, որ ծախեցիր հայրենիքս ու այսօր էլ բարբաջում ես։ Ու դեռ կան մարդիկ, որ համացակվում են իրենց մտքի մի խորավոր անկյունում մտածել, որ կարելի է զվիշվածքին ընտրել։ Ամեն օր ասելու եմ, այս զվիշվածքին ընտրողը ստորագրում է, որ ինքը մորթել է 11,000-ից ավելի հայորդի երիտասարդ առողջ տղամարդում, որ ինքը պատասխանատուն է և իր ձեռքով տվել է թուրքին ռազմագերիներ, ովքեր այսօր դիվերսանտի կարգավիճակում են, և քաղաքացիական գերեվարված անձինք։ Մեր հաշվանդամ դարձած երիտասարդ տղաներին դուք եք ուրեմն խեղել ճակատագրերը, բոլորիս հոգեկանը խանգարել և նյարդային վիճակում ենք բոլորս, ով որ կհամարձակվի ես թուրքին ընտրելու։ Այնպես որ, սիրելի հայրենակիցներ, ես կոչ եմ անում, որ մենք բոլորս համախմբվենք օր առաջ ու հասկանանք, որ պայքարը այլևս հայի լինելիության խնդրում է։ Հայը ունի խնդիր լինելու, ապրելու։ Մենք իրավունք ունենք և մենք պարտավոր ենք ապրելու Հայաստանի Հանրապետությունում, Արցախի Հանրապետությունում։ Իսկ Արցախի Հանրապետությունն իր մեջ ներառում է Շուշին, Հադրութը, Դադիվանքը, Ակնան, Տիգրանակերտը և մեր մյուս բոլոր քաղաքներն ու գյուղերը, որ սրանք ծախեցին։ Ծախեցին, որպիսի 5000 դոլարանոց իգրաուտի մայրամիգը, որպիսի շոու անեն, թե ընդեղ նա այն մեկը գարեջուր է վաճառում, մի ողորմելին անունն էլ չես ուզում տաս, Էրատոն, որպիսի մազերը ցախավելից կարողանա ֆենի դարձնի սովորական ավել, բայց իմ հայրենիքը վերացրեցին, փորձում են վերացնել, ու այսօր վերացնելու ճանապարհին են, քանի որ թուրքը Սյունիքում և Գեղարքունիքում է։ Գեղարքունիքից մյուս մարզեր և Երևանի կենտրոն ընդամենը ժոպեներ է տևելու թուրքի համար։ Ուրեմն մենք պարտավոր ենք համախմբվել թուրք Նիկոլին հեռացնել իր բանդայի հետ և ստեղծել ազգային հայկական պետություն և պետականությունը վերականգնել մեր կազմաքանդված։ Սրա համար մենք շատ կարճ ժամանակ ունենք, ես կոչ եմ անում համախմբվելու, միանալու, անկախ նրանից, թե դուք սև եք, սպիտակ եք, չգիտեմ կապույտ եք, կարմիր եք, ինչ եք, բոլորս հայ ենք, եթե հայ ենք, ուրեմն մեկ նպատակ ունենք, հեռացնել թուրքին, թուրքը այսօր մեր երկրում կոչվում է Նիկոլ, Նիկոլին հեռացնելու համար պարտավոր ենք համախմբվել, հեղեղել փողոցները ու այս վիժվածքից ազատվել։ Հետո մենք կկերտենք մեր երազանքի պետությունը, այն պետությունը, որում երազում էինք, որ մեծանալու են մեր երեխաները, և այն պետությունը, և այն հայրենիքը, որը ասում էր Մովսես Գորգիսյանը, որ կեցե այն հայրենիքը, այն Հայաստանը, որը վաղն է գալու, և ես այո հավատում եմ, որ գալու է վաղվա Հայաստանը, որտեղ մեր արժանապատվությունը ոտնահարված չի լինելու, որտեղ իմ երկրի գերագույն ազգային ժողովի ամբիոնից վիշվածք թուրքը չի խոսելու, ով բունկերից կապիտուլյացիայի պայմանագիր է ստորագրել, նա և իր օմեգաները և իր վիշվածքները այլևս իրավունք չունեն իմ երկրի կառավարման մասնակից լինելու։ Նրանք օրենքից դուրս են, նրանք բոլոր ժպներ են, ժպներով հանդերց հավաքելու ենք լցնենք աղպամանը, ընդամենը մի քանի օր ունենք, համախմբվելու շատ կարճ ժամանակ, եթե ուզում ենք ապրել մեր հայրենիքում, վերականգնել մեր արժանապատվությունը, սա է մեր երկրի ապագան, ես այդպես եմ տեսնում, եթե դուք այլ բան տեսնում եք, ես չեմ հասկանում։ Սիրելիներս, խնդրում եմ արագ համախմբվել և պայքարի մեկնարկը տալ, որպիսի թուրքին հեռացնենք։ Բարի գիշեր, եթե կարելի է այդպես կոչել այլևս գիշերները մեր երկրում։